Սա նաև փաստում է մի բան, որ իրենց կողմից այսպես բարձրացված հիբրիդային պատերազմը իրականության մեջ ինքը գոյություն ունի, բայց դա մղվում է մեր դեմ, բայց Փաշինյանի եւ նրա ռեժիմի կողմից օգտագործելով Արևմուտքի եւ տարբեր այլ երկրների, ասենց, ներդրվածությունը Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն հենց Փաշինյանն է հիբրիդային պատերազմը վարում հայ ժողովրդի դեմ։ Միանշանակ, սա հիբրիդային պատերազմ է, մանավանդ այս պայմաններում, երբ որ իրական պատերազմ է ընթանում մեր ամբողջ շրջապատում, մարդիկ կեղծ օրակարգերով են փորձում առաջ տանել, եւ սա շատ վտանգավոր է, որովհետեւ հիշենք էլի 2020 թվականի պատերազմից առաջ իրենք նորից նույն այդ հիբրիդային պատերազմի տրամաբանության մեջ էին, որ երբ որ զգուշացնում ենք, որ պատերազմը մոտ է, որ վտանգավոր է, փորձում են լռեցնել մարդկանց, ասելով խուճապ եք տարածում, որ կեղծ է, որ հա, որ Թուրքիան երբեք չի մասնակցի մեր դեմ պատերազմին։ 10 օր առաջ պատերազմից բառացիորեն։ Այս ամենը հուշում է մի բանի մասին, հերթական անգամ մարդկանց խաբում են եւ մոլորեցնում, եւ իրենց բառերով ասած նորից կրկնվեմ, հիբրիդային պատերազմ են վարում հայ ժողովրդի նկատմամբ։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։